Շնորհակալություն, ինձ մոտ են մի տեսակ տրամադրությունը դեպի տարավ են կողմ, որ բարդ ու անհարդ ճանապարով դեպի հաղթանակ գնացինք։ Այ ապրես, տենց միտք, տենց մտքեր էլ կային, այս ամեն ինչի մեջ։ Ինչպես նաև մեր երիտասարդները, որոնք որ այս պահին մեր… Հենց իրանք էլ տվեցին այդ միտքը տենց գործ նվագելու։ Ինչ լավ է, որ զգում ենք իրար, չէ, երաժշտությունը և առասարակ մշակույթը սենց լուր, անխոս տարբերակով փոխանցում է այդ էմոցիոնալ զգացմունքները, որոնք որ երբեմն խոսքերով չես կարողանում նկարագրել։ Այո, այդ էներգիան, որովհետև հիմա մեր տաղավարում էլ է շատ, դժվարություններ հաղթահարելով, հասնել նպատակներին, իրականացնել երազանքներ և լավագույն օրինակները հենց մեր երեխաներն են, ովքեր չեն կանգնում որևէ խնդրի առաջ, շարունակում են լուծել իրենց առաջ այդ կանգնած խնդիրները և առաջ են շարժվում իրականացնելով իրենց երազանքները։ Առաջարկում եմ մեր հեռուստադիտողներն էլ ծանոթանան նրանց հետ և ճանաչեն նրանց։ Առաջին անգամ անցկացվել է կորից համադպրոցական մրցույթը։ Եվ այս մրցույթի հաղթողներն են հիմա մեր տաղավարում։ Մեր տաղավարում է Էդգար Գրիգորյանը, Քվանտ Վարժանի 5-րդ դասարանի սան, ով զբաղեցրել է 2-րդ հորիզոնականը, Հրայր Մուկոյանը, Երևանի թիվ 158 հիմնական դպրոցի 5-րդ դասարանի սան կրկին 3-րդ հորիզոնականն է զբաղեցրել, և Քվանտ Վարժանանի ուսուցչուհի Հասմիկ Սարգսյանը, բարի Լույս։ Բարի Լույս։ Ինչպես է ձեր տրամադրությունը։ Հոյակապ։ Երեխաներ։ Շատ լավ։ Հաղթանակից հետո ավելի բարձր, չէ՞։ Իհարկե։ Դե հիմա խնդրում ենք ներկայացնել մրցույթի առանձնահատկությունը, քանի որ առաջին անգամ էր, և ձեր վարժարանի մասնակցությունը ինչպես եղավ։ Սա այն տարբերակներից է, երբ ուսուցիչը սովորում է աշակերտներից, որովհետև ես ինքս մրցույթի մասին տեղեկացել եմ աշակերտներից, իսկ աշակերտները, քանի որ շատ ավելի լավ են դիրապետում, հա, ժամանակակից համացանցային այդ ամեն ինչի, եկան ոգևորված, որ առաջին անգամ նման մրցույթ է լինելու, դե մեր գործը որն է, խրախուսել է, վստահեցնել, որ դուք ամենակարող եք, դուք հասնելու եք լավագույն արդյունքներին, իսկ Էդգարը տեսակով հաղթող է, ինքը, երբ որ մենք 5-րդ դասարանում իրեն ներկայացնում էին Քվանտ Վարժանի հաղթարշավը միջազգային մեր դափնեկիրներին և այլն, Էդգարը նայեց ինձ, հետո դասարանին, և ասաց, ես էլ կգնամ միջազգային Օլիմպիադայի և մեդալ կբերեմ։ Այնպես որ սա իր հաղթարշավը այսպես գնում է էլի առաջ, օրինակներ ունի թերևս վարժանանում շատ, ու նպատակասլած ինքը գնում է իր հաղթանակների հետ։ Շատ, մինչև մեր հերոսներին անդրադառնալը, առաջարկում խոսենք մրցանակաբաշխության կամ ինչպես դպրոցականների, հա, կամ կազմակերպիչների կողմից ընդունված է ասված, հա, դպրոցական Օսկարին կանդրադառնանք, կարևորության մասին խոսենք, թե սա ինչքանով է կարևոր ու սա ինչ է տալիս մեր աշակերտներին և ոչ միայն, նաև ուսուցիչներին։ Սա յուրօրինակ գովազդ էր կրթության, սովորող աշակերտի գովազդ էր, այդ առումով շատ կարևոր էր, երբ որ իսկապես գովազդվում է, մրցանակաբաշխությունը փառահեղ էր, վստահ եմ, որ տեսել եք, իր տեսակով թերևս առաջին է, և այնքան ճիշտ ու այնքան գեղեցիկ էր ամեն ինչ կազմակերպված, որ իսկապես երեխաներին խանդավառում են նորը անելու, նորը ստեղծելու, մյուսները, որոնք թերևս չէին մասնակցել այս անգամ, հաստատ իրենք ցանկանալու են մասնակցել։ Սա ինձ համար, ասում եմ, կրթության գովազդ էր, մենք այսօր ունենք այդ գովազդի կարիքը, լավ սովորող աշակերտների գովազդ էր, և դրանով իսկ ամեն ինչ ասված է արդեն։ Եվ նաև աշակերտները, հա, դրա կարիքն ունեն, որպեսի էլ ավելի սա մոտիվացնի ավելի։ Հա, նոր բառով ասած, մոտիվացնելու, խանդավառվելու կարիքը մենք ունենք, թե ուսուցիչներս, թե աշակերտներս։ Այս մրցույթը նաև խանդավառում էր մեզ ուսուցիչներից, որովհետև թե կազմակերպիչները, հա, անընդհատ խոսում էին այն մասին, որ ուսուցիչը ևս կարևոր է, ուսուցիչը այն խանդավառողն է, որը ստեղծում է այս սերունդը։ Եվ որպեսզի մեր հեռուստադիտողներ պատկերացնի, թե ինչ ծավալի միջոցառման մասին է խոսքը, ասենք, որ մրցանակաբաշխությունը կայացել է Կարեն Դեմիրճանի անվան մարզահամերգային համալիրի դահլիճում, որին մասնակցել են 2000 հյուր Հայաստանի և Արցախի 166 դպրոցներից 300 աշակերտի մասնակից աշակերտի մասին է խոսքը, և տղաներ, որքանով էր դժվար պայքարել հաղթանակի համար այդքան շատ մասնակից լինելու դեպքում, երբ բոլորը ձեզ նման խելացիներ են։ Եթե դու կարողանում ես ավելի լավ մտածել կամ սիրում ես աշխատել, դա հնարավորինս հեշտ է դառնում հաղթելը։ Իսկ եթե չես սիրում,
ուղակի ցանկանում ես մասնակցել, դա այդքան էլ հեշտ չէ, քանի որ հարցերը նայած ում համար հեշտ են թե դժվար, բայց իմ համար ասենք հեշտ էին հարցերը, քանի որ ես սիրում եմ սովորել, մասնակցում եմ տարբեր մրցույթների օնլայն էլի եւ արդեն կարողանում եմ արդյունքների հասնել։ Ամենաբարդ հարցը ո՞րն էր մրցանակաբաշխման ժամանակ։ Ամենաբարդ հարցը, ինչքան հիշում եմ, մաթեմատիկայից տոկոսներ, քանի որ չենք անցել։ Մտածեցի, հետո հիշեցի, որ այդպիսի մի բան էին կարել անցել, մտածեցի, գրեցի հետո։ Իսկ ձեզ համար։ Եթե նպատակ դնես, անպայման կհասնես նպատակիդ։ Եթե նպատակասլաց լինես, միշտ քո ցանկությունները, միշտ քո երազանքները կիրականանան։ Ինձ համար ամենադժվար հարցը դա մայրենիից էր, թե յն, եթե գտնում է երկու ձայնավորների միջև, որ ձայնավորի հետ է երկնչուն կազմում, նախորդ թե հաջորդ։ Ես երկար մտածելուց հետո դրեցի պատասխան եւ հետագայում գրքերից ստուգելով ուրախացավ, պարզվեց, որ ճիշտ եմ գրել։ Շատ լավ, ինչքան ժամանակ է պետք, որ մասնակցել։ Իսկան ինչքան ժամանակ է հատվածում դու պատրաստվեցիք այս մրցույթին։ Ճիշտ ասած, առաջի փուլին ես շատ չպատրաստվեցի, ես զուտ մասնակցելու համար, ես մրցույթներ սիրում եմ մասնակցել, մասնակցեցի, հետո որ արդյունքները եկան, տեսա երկրորդ տեղ եմ գրավել եւ առաջի հորիզոնականի զիջումը միայն ժամանակով, ես ոգևորվեցի եւ սկսեցի պատրաստվել երկրորդ փուլին։ Երկրորդ փուլի համար 5-րդ դասարանում բնագիտություն, մաթեմատիկա մայրենիից էր լինելու հարցերը, քանի որ դպրոցում շատ մանրամասն ենք ուսումնասիրում մաթեմատիկա եւ մայրենի առարկաները, ես կրկնեցի միայն բնագիտությունը եւ այդքան։ Այսինքն, բացի նրանից, որ պետք է բոլոր հարցերին ճիշտ պատասխանել, նաև շատ կարևոր է, որ դա անել շատ արագ։ Արագ կողմնորոշվելուց, այդ արագությունից չեք խառնում ձեր գիտը։ Երբեմն պատասխանները թեկուզ սխալ նշում կամ ինչ-որ մի բան թերի թողնում։ Ինչ բան, եթե ասենք ուղղակի հարց կարդաս, եթե իմանաս, որ ժամանակով էլ է դա, կարող ես սխալվես այդ շտապելուց, կարող ես սխալվել եւ պատասխանը սխալ լինել։ Այդ դեպքում դու դժվար թե կարողանաս այդ ժամանակի առումով, եթե իմանաս առաջինը պետք է լինես ու ժամանակի առումով երկրորդը կամ առաջինը թեկուզ, եթե մի հարց թեկուզ սխալ լինի, դու կարող ես top 30-ում չլինել, ուղղակի top 10-ում ընկնել։ Ես հնարավոր առաջին փուլում, երբ արդյունքներ եկան, տեսա, որ բավականին վատ էր ըստ երկրորդ փուլի համեմատ։ Իսկ ավելի շատ աշխատեցի, բայց լավ էն էր, որ կարողացա անցնել երկրորդ փուլ։ Աշխատեցի եւ արդյունքները ստացա մրցանակաբաշխության ժամանակ, ոչ ոք չգիտեր, թե որտեղն էր, միայն գիտենք, թե որ top 10-ակում էինք ընկել։ Իսկ top 30-ակում հայտնեցին մեզ, ով որ վարում էր տաղավարը։ Նա երբ որ հայտնեցին, ինչ էր տպավորությունը, ո՞նց էր ձեզ մոտ։ Կար ուրախություն։ Ուրախություն կար, բայց ասենք չեմ կարող նկարագրել։ Լավ, չենք նկարագրի։ Հատկապես որ դիմակներով ենք, մի քիչ դժվար է։ Շատ լավ էր։ Բայց ամեն դեպքում անգամ նրանց խոսելուց կարելի է մոտիվացվել, այսինքն շատ ճիշտ նշեցիք, այ երբեմն հենց աշակերտներից կարելի է սովորել, երեխաներից պետք է սովորել ունենալ այս մոտիվացիան, հաղթահարել խնդիրներ, բայց ամեն դեպքում հատկապես վերջին 2 տարիներին ուսուցիչների առաջ շատ մի կարևոր խնդիր կա՝ օնլայն դասերը, երբ հեռավար տարբերակով են արվում, ինչպես են կարողանում ուսուցիչները հաղթահարել այս պատնեշը։ Իրականում երկու դեպքում էլ պատնեշ կա, մի դեպքում պատնեշ են դիմակները, մյուս դեպքում պատնեշը այդ էկրանը, հա։ Երբ որ արկա ուսուցումից անցնում ենք հեռավար ուսուցման, աշակերտներն ասում են, մենք ձեր ժպիտը տեսանք, դու հասկանում ես, որ իսկապես երեխաներին մոտիվացնում է, խանդավառում է նաև քո ցանկացած դեմքի միմիկան, քո ժպիտը, քո ամեն ինչը, եւ այդ առումով երկու թե հեռավարը եւ թե արկա ուսուցումը հիմա ունեն իրենց դժվարությունները, բայց հեռավար ուսուցումը նաեւ աշակերտներին սովորեցրեց ավելի ինքնուրույնություն։ Չեմ կարող ասել, որ մենք
Հայաստանում, մասնավորապես քվանտ վարժարանում տապալել ենք հեռավար ուսուցումը։ Ընդհակառակը հեռավար ուսուցումից փորձում ենք առավելագույնս դասեր քաղել։ Փորձում ենք առավելագույնս նոր ծրագրերի ենք մենք ինքներս ուսուցիչներս սկսում տիրապետել, հա, որ հաճախ աշակերտներից էինք հարցնում, այսինչ ինչպես պետք է անել։ Նոր բաներ ենք մենք էլ սովորում։ Այդ առումով դժվարություններ չունենք եւ երեխաների հաղթանակները, թե կորիզում, թե նաև միջազգային հարթակում։ Խոսում են այդ մասին, որ Հայաստանում հեռավար ուսուցումը չի տապալվել։ Բայց արդյոք այդ հեռավարի ժամանակ, որ ասում էիք, օրինակ, տեսեք, ինքնորինություն է դա ապահովում նաև երեխաներին։ Արդյոք էկրաններից մի քանի սանտիմետր ես կողմ ծնողները կանգնած են ու չեն հուշում կամ չեն մասնակցում այդ ամենի։ Բայց դա էլ է, գիտեք, լավ։ Մեկ-մեկ լինում է, որ ծնողները մեկ էլ ոգևորվում են, հատկապես մի նոր հեղինակ է ստացնում, վերջում մոտենում են ու ասում են. Ոնց է ես կարոտել Թումանյանին։ Ես էս ինչքան բան ու դա էլ ուսուցչին խանդավառում է, գիտեք, երբ որ գիտես, որ էկրաններից այն կողմ ոչ թե 20 աշակերտ է քեզ լսում, այլ հավանաբար մի 30 լսում է։ Դե այն խանդավառվում ես ավելի։ Կամ հատկապես երբ որ աշխատանքից ուշանում ես, դու տանը հագնվում ես ու քեզ աղջիկդ պտտվում, ասում է՝ «Պապա, դու քեզ բոլորը տեսնում են»։ Դա ավելի սարսափելի է։ Չէ, ես նույնիսկ առաջարկում այսպես նորից վերանդրադառնանք մրցույթին, մրցույթի ժամանակ էլ չէ եղավ նաև հեռավար տարբերակ, այդ ժամանակ էլ արդյոք կարողանում էին ապահովել այդ զգուշությունը, որ ծնողները կողքից չեն հուշում կամ ծնողների մասնակցությունը չկար արդյոք։ Այդ մասին իսկ մեր երեխաները ավելի լավ կասեն, թե կարգը ինչպես է եղել։ Բայց Էդգար, ճիշտը կասես։ Դե պատմեք, որ հասցնեն հուշել։ Ասենք մաման կամ պապան ինչքան որ հարցերի շուրջ է օգնել եւ շատ է օգնել, թե քիչ է օգնել։ Կորիզում։ Ոչ միայն։ Արի սկսենք կորիզից։ Դե կորիզում չեն օգնել, ես միայնակ եմ գրել։ Դասերին չեն ուշում, ես ուզում եմ, եթե ուշենես, ուզում եմ միայնակ պատմեմ դասը, որ արդար լինի։ Այսինքն չեն խանգարում ծնողները նույնիսկ։ Շատ լավ։ Հեռավար տարբերակը դες դուր է գալիս, այդ տարբերակը թե ավելի շատ դուր է գալիս, երբ որ դու գնում ես դպրոց։ Իհարկե դպրոց ավելի լավ է։ Դպրոցում կարողանալ ընկերների հետ տեսնել ամեն ինչը, շրջել դպրոցով մեկ, հիշել մեր մանկությունը, թե ինչպես ենք անցկացրել, ասենք, մենք աշակերտներով մեկ-մեկ գնում ենք մեր դասարանին ենք հանդիպում, տեսնում, բարևում ենք, հիշում ենք մեր դասարանը։ Դասամիջոցների ժամանակ խաղում ենք, բռնոցի ենք խաղում, շփվում ենք, ասում ենք, պատմում ենք, ինչ ենք արել երեք։ Գնում ենք բուֆետ։ Չէ, բուֆետը փակա, փակա։ Այդ բուֆետը, բուֆետ ամենտեղ փակա։ Չէ, բայց մեր դպրոցից դուրս կողքն է, դարպասների կողքն է։ Մեկ-մեկ պահակից հարցնում ենք, գնում ենք ինչ որ բան ենք առնում ուտելու։ Այդ ասում են հենց դասամիջոց բացնի դուրը փակելու ենք նստեք մնալու։ Քանքը եռում է դպրոցում։ Հուսանք, որ շատ շուտով կրկին կյանքը կերա դպրոցում, բոլորը կլինեն առողջ, դասերը կվերականգնվեն, կվերադառնան իրենց բնականոն հունին, բայց դուք էլ կշարունակեք նոր մրցանակներ վերել եւ ձեզ եւ ձեր դպրոցի դասարանի համար։ Խոստանում եք, չէ՞, որ այսքանով չեք սահմանափակվելու, ու չեք բավարարվելու եւ մարտական այսպես դրամադրված հստակ գնալու եք առաջ այլ ավելի հաղթանակներ գրանցելու։ Այո, այո։ Շատ լավ, շնորհակալություն ձեզ, ես հաջողություն ենք բախտում իհարկե։ Դող որ մեր գալացող սերունդը միշտ որ հաղթանակած լինի ու բարձր դիտկոսներ նվաճի։ Այս պահին մենք ժպտում ենք իրականում, ասես լայն ժպտում ենք եւ ասում ենք Գովազդ մեր եթերում։